եկել, առավոտ շուտ։ Պարոն Մանուկյան, հանուն ինչ եք եկել քվեարկելու, ձեր ձայնը։ Հանուն իմ քաղաքի, իմ համայնքի զարթոնքի, հանուն հայի արժանապատվության, հանուն մեր ավանդներին տեր լինելու, այդ արժեքները վերհանելու։ Պարոն Մանուկյան, այսօր մենք գիտենք, որ ընտրություններին, վերջին ընտրությունները ցույց են տալիս անդադ, որ ամենամեծ խնդիրը, հա, համոզելն է քաղաքացիներին, որ գան ընտրատեղամաս, իրենց այսպես հասկացնել, որ իրենց քվեն իսկապես յուրաքանչյուր քվե կարևոր է։ Հիմա ինչպես եք նախ գնահատում այսօր մասնակցությունը, թեև դեռ շատ ժամանակ չի անցել, ու ոնց է քաղաքացիներին այս ընթացքում ինչպես եք աշխատել, որպեսզի այսօր իրենց քվեի կարևորությունը հասկանան ու գան ընտրատեղամաս։ Մասնակցությունից տեղյակ չեմ, ես նոր եկա եւ հիմա պայմանավորվածության համաձայն ժամը 10-ին եկել եմ քվեարկելու։ Իսկ հանդիպումների ընթացքում ես հստակ տեսա, որ մարդկանց մոտ հավատն է փշրվել, տարիների ընթացքում տեսել են, որ իրենց քվեն, այո, ոչինչ չէր որոշում եւ հիմա էլ այդ նույն տեմպի տակ են մնացել։ Բայց ես կարծում եմ, որ պիտի սթափվենք, պիտի կարողանանք հասկանալ, որ մեր ձայնի իրավունքը պաշտպանելու ենք, մենք պիտի մասնակիցը լինենք մեր երկրի ընթացքի, հակառակ դեպքում ուրիշներն են որոշելու մեր երկրի եւ մեր ճակատագիրը։ Պարոն Մանուկյան, ընդդիմությունը այսօր հաղթանակ տոնելու է։ Որքան են շանսերը ընդդիմության։ Ընդդիմությունը հաղթանակ որպես այդպիսին ես տեսա ընտրապայքարի ընթացքում, որ մարդիկ արդեն կարողացել են այդ թմբիրից ձերբազատվել, հասկացել են, որ ազգ ու երկիր է վերանում, այս իմաստով հաղթանակը կա։ Մնում է, ասենք, եթե վավերացվում է, այսինքն քվեների տեսքով, ուրեմն այո, այդ հաղթանակը կլինի նաև այդպես։ Կարծում եմ, եթե մասնակցությունը բարձր լինի, այո, ընդդիմությունը հաղթանակ կտոնի։ Հաղթահարելուց հետո միավորման կոալիցիա կազմելու հնարավորություն տեսնում եք։ Բնականաբար, հարգելի Հայկուշ, իհարկե տեսնում եմ, եթե մենք չմիավորվենք, մեր կփոշիացնենք մեր եղած քվեները, կմիավորվենք եւ կկարողանանք միասնաբար լուրջ խնդիրներ լուծել։ Առաջին հարցը, որ կլուծեք Վաղարշապատ խոշորացած համայնքում, ո՞րն է լինելու։ Այս բարոյա հոգեբանական մթնոլորտը առողջացնելը, վերջապես ասենք, որ մենք մի ազգ ենք, մենք ընդհանուր շահեր ունենք եւ այն ամենը, ինչին ազգին ազգ է պահում, վեհացնում է, այն ամենը, ինչ մենք ժառանգել ենք, պիտի կարողանանք փոխանցել եւ դրա հետ միասին նաեւ այն ամբողջը, որը ես ծրագրել եմ, ներկայացրել եմ, լուծումներ եւ հերթականությամբ դրանք անելու ենք։ Պարոն Մանուկյան, թեկնածուներից մեկը կասկածի տակ է դրել ընդդիմադիր թեկնածուների կառավարելու կարողությունը, նկատի ունենալով, որ քննադատում են կենտրոնական իշխանություններին, այսինքն դոտացիաներ եւ այլն։ Բայց մենք օրինակ ունեցել ենք Մասիսի համայնքապետ, որը այսօր ձերբակալված է, որին շատ սիրում էին ու որը հաղթահարում էր բոլոր խնդիրները։ Ինչ կասեք այս մասով, ոնց կմեկնաբանեք։ Այդ ձեր ասած իշխանություն, որ ասում եք, դրանք հենց հայ մարդ են տենում, վատանում են։ Հիմի հայ մարդ են տեսել, վատացել են, ձերբակալել են, պտտվում են, հենց տենում են հայոց արժեքները վերհանողներ կան, հայկականությունը պահողներ կան, մտածում են ինչպես ձևը գտնեն, կալանավորեն, ինչպես անվանարկեն, ինչպես կարողանան բարոյազրկեն։ Տեսնում եք, չէ՞, ինչ է կատարվում հոգևորականների հանդեպ, ինչպես են գլուխները խոթել սեռասավանների մեջ եւ դուրս չեն քաշում։ Մի խոսքով, այս անբարո մթնոլորտի մեջ ենք մնացել եւ պիտի կարողանանք, ես որ ասում եմ, այդ բարոյա հոգեբանական մթնոլորտը պիտի առողջացնենք, նաեւ դրանք նկատի ունեմ։ Պարոն Մանուկյան, ՔՊ-ի ներկայացուցիչներն իրար հերթ չտալով կրկնում են, որ Էջմիածնում Գյումրի չի լինելու։ Ինչ է դա նշանակում եւ եթե ընդդիմադիրները եւ իշխող կուսակցության ներկայացուցիչը բավարար ձայն չհավաքի, ընդդիմադիրներն ունեն միասնական մեկ թեկնածու, հնարավոր կլինի Գյումրու պես հաշտ կերպով ընտրել այդ թեկնածուին։ Նախ թող իրար հերթ տան, իրար հերթ չտալը ո՞րն է, թող հերթով գան, ասեն, որ էս չի լինելու, այն չի լինելու, բայց միակ բանը, որ չի լինելու, դա ՔՊ-ն է, որ չի լինելու, որովհետև մեր ազգը լինելու է, մեր երկիրը լինելու է, եւ այս պարագայում ՔՊ-ն չի լինում ինքնաբերաբար։ Այսինքն կոնսուլտացիաները ամեն դեպքում եղել են ընդդիմադիր ուժերի միջև, հա։ Մենք ընդամենը տեխնիկական հարցեր ենք միասին փոխհամաձայնացրել, բայց ընդհանուր առմամբ կլինեն ուրեմն ընտրություններից հետո կոնսուլտացիաները եւ կարծում եմ ամեն ինչ խաղաղ ճիշտ կընթանա։ Նաև երկու օր առաջ ես զրուցում էի Արմավիրի մարզպետի հետ, ներկայացրեցի, որ հենց մեկնարկից սկսած ընտրախախտումներ են արձանագրվել, նա չհերքեց, նույնիսկ ասաց, որ այո, փոքրիկ խախտումներ եղել են։ Այդ խախտումների պարագայում ինչպես եք տեսնում հետագան, հա, ընտրությունները։ Արմավիրը մարզպետ էլ ունի փաստորեն։ Ես առաջի անգամ լսեցի։ Եթե մարզպետ ունի, իմ գրական վաստակը հերիքում էր, որ հանդիպեր մի օր զրուցել, ինչ կարելի անել մշակութային ոլորտում։ ոլորտում, ինչպես կարելի է ելքեր գտնել, ասենք, այսօր կարողանանք մեր թռիչքները, մեր խոյանքներին անդրադառնալ, ինչպես կարող ենք հային հայ պահող արժեքները վերհանել։ Ես նոր լսեցի, որ ունենք, դե որ այդպես կա, ուրեմն ադմինիստրատիվ մի գոյանք է, որը երևի գնում է փողկապ է կապում հավանաբար, հետո գնում է ասում է սուրճ տվեք խմեմ, տենց էլի։ Գնանք ընտրության, էլի։ Մենք գնանք։ Գնանք, գնանք, հետո էլի։ Պարոն Մանուկյան, հանուն ինչի քվեարկեցիք։ Հանուն իմ քաղաքի բարօրության, իմ ժողովրդի բարօրության, եւ ուզում եմ հավատալ, որ համահայկական զարթոնքը լինելու է Վաղարշապատով։ Պարոն Մանուկյան, ինչպես եք գնահատում, հա, արդյունքները, որքանով կլինեն արդարացի։ Գիտեք, եթե մի երկրում արդարությունից փորձենք խոսել, որտեղ առաջի դեմք հանդիսացողը ասում է մի դատավոր կա, որ իմ ասածները չանի։ Ինչ արդարության մասին է խոսքը, բայց դե մենք այդ պիտի կարողանանք ամեն ինչը հսկել, այնպես հսկել, որ իրենց ուրեմն խարդախությունները չգործի կամ գոնե զգալի ազդեցություն չունենա։ Թեև շատ ժամանակ չի անցել, բայց նորմալ եմ գնահատում եւ դա, ասեմ, այստեղ մարդկային գործոնն էլ կապ ուներ, խաղաղ, հանգիստ այդպես ընթացք է ունեցել եւ եթե ՔՊԻ պարագլուխները չխանգարեին, ավելի հանգիստ կանցներ։ Բոլոր իմաստներով, բոլոր ռեսուրսները կիրառելով եւ այս դեպքում միշտ ամենտեղ ինչպես է, որտեղ խցկվում են, ուրեմն մի բան խառնում են իրար, ես ասել եմ, կարդացեք Օտյանի Փանջունին, ամենախաղաղ տեղանքները կարող են կռվազանության տանել, կարող են խռովությունների վերածել եւ ավերելով հաճույք ստանալ։ Սրանք վամպիրներ են, արյուն են խմում շարունակաբար։ Ըստ ՔՊԻ հարցումների նրանք բացարձակ առաջատար են, շանսեր ունեն վերարտադրվելու։ Դե իրանց հարցումների տենց էլ պետք է լիներ, բա հիմա ինչ անեն։ Իրենք հասկանում են, որ որ պահին իշխանությունը կորցնեն, հայտնվելու են արդարադատության առաջ, իսկ այդ արդարադատությունը լինելու է օրենքի ամբողջ խստությամբ, իրենք քաջ հասկանում են դա։ Թեև շատ ժամանակ չանցել, բայց ընտրախախտումների մասին ահազանգեր լսել եք։ Չեմ կարծում, ես այդպես լսողներից էլ չեմ, եթե լինում է էլ առանձնապես ուշադրություն չեմ դարձնում, բայց գիտեմ, որ լավ հսկում են հիմա եւ չեմ կարծում, որ լուրջ խախտումներ կլինեն։ Պարոն Մանուկյան, մենք այսօր տեսնում ենք, որ եթե անգամ ընդդիմադիրները, հա, այսպես միավորվում են, իրեն թեկնածու են ընտրում, այսինքն ընդդիմադիրները ավելի շատ ձայն են հավաքում, բայց դա երաշխիք չէ, որ հետագայում կառավարումը իրենց ձեռքին է մտնում։ Մենք տեսնում ենք Գյումրիի օրինակը, տեսնում ենք Վանաձորում է նույն վիճակը։ Հիմա եթե այս դեպքում հաջողվի ընդդիմությանը միավորվել ու իրենց ներսից ընդդիմադիր թեկնածու ընտրել, ո՞նց եք պահպանելու այդ քվեն։ Դե ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ հայոց բոլոր տարածքներում աստիճանաբար ուրեմն մեր ազգը արթնանում է եւ այո մերժում է ՔՊԻ-ին, նրանց ովքեր դագաղներով են եկել, վերջապես այդ մահվան շունչը մեր երկրից դուրս պիտի հանենք եւ մենք պիտի կարողանանք համընդհանուր միասնականությունը ձևավորել եւ այդպիսով ոչ թե առանձին հատվածներից, առանձին համայնքներից, Գյումրի, Փարաքար, Մասիս, Վաղարշապատ, այլ ամբողջ երկրից դրանք դուրս մղենք եւ կանգնեցնենք արդարադատության առաջ։ Պարոն Մանուկյան, իշխանության թեկնածու Արգիշտի Մեխակյանը Հետքին տված հարցազրույցում ասել է, որ կադրային ջարդ չի իրականացնելու ընտրվելու դեպքում, բայց նաև չի հերքել, որ արդեն իսկ հեռացված ընդդիմադիրների հարազատներ կան համայնքապետարանից, ու դա մեկնաբանել է, որ ինքը իրավունք ունի աշխատել ում հետ ուզում է։ Ընտրվելու դեպքում ձեր քաղաքականությունը, ձեր մարտավարությունը այս առումով ինչպիսին է լինելու։ Բոլոր պրոֆեսիոնալները իհարկե աշխատելու են, նրանք ովքեր հմուտ մասնագետներ են, պիտի իրենց գործը շարունակեն։ Ես չեմ նայում, գիտեք, այսպես թե որ ուղղության մեջ է, շատ դեպքերում մարդիկ կուսակցական դառնում են նրա համար, որ աշխատանք ունենան, մենք բոլորս էլ հասկացել ենք։ Եվ եթե մարդը տիրապետում է իր գործին, ինչի՞ պիտի ազատեմ։ Որ կարծում եմ իրենք պարզապես նաև ստիպված չեն լինի այս կամ այն կուսակցության մեջ ներգրավել, որպեսզի աշխատանք ունենան։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։